Երեխայի միջև 2 տարեկանը լրանալը երեխայի մայրը կարող է վերադառնալ աշխատանքի եւ ակնկալել պետության աջակցությունը դայակ ունենալու հարցում։ Կառավարության կողմից ներկայացված օրինագիծը ազգային ժողովի կողմից հավանության է արժանացել։ Երեխայի խնամքի արձակուրդը նախատեսված է միջև 3 տարի, բայց երեխայի խնամքի համար գումարը տրվում է 2 տարի խնամելու համար, ինչպես գիտեք, չէ՞, 18,000 դրամների մասին է խոսքը։ Եթե կինը որոշեց, որ ինքը ուզում է ավելի վաղ վերադառնալ աշխատանքի, հա, ինքին չանգամանքներով եւ եկամուտի տեսանկյունից եւ տարբեր դեպքում նա այս ծրագրի միջոցով հնարավորություն կստանա մինչեւ այդ 2 տարվա այդ խնամքի աջակցությունը ստանալը, վերադառնալ աշխատանքի եւ ստանալ իր աշխատավարձը, զուգահեռաբար նաեւ կարողանալ երեխայի խնամքը ավելի արդյունավետ կազմակերպել։ Նախատեսվում է, որ պետությունը դայակի ծառայությունների դիմաց կփոխհատուցի ամսական նվազագույն աշխատավարձի չափով։ Սա հնարավորություն է, որպեսզի անձը և տնտեսության համար արդյունք ստեղծի և իր ընտանիքի եկամուտը ապահովի։ Եթե այդ անձը ցանկանում է ընդգրկվել ծրագրում, նա պետք է համապատասխան, ես ինչ որ հիմա ասում, սա նախագծային նախնական քննարկման տարբերակ է, որ կկնքվի համապատասխան պայմանագիր դայակ ունենալու պարակայում և այդ գումարի վարձավճարի որոշակի մասով փոխհատուցում կտրվի երիտասարդ մորը, որպեսզի կարողանա վերադառնալով աշխատանքի զուգահեռ կազմակերպի երեխայի խնամքը։ Աջակցության կարիք ունեցող կանայք ծրագրի շահառու դառնալու համար պետք է այցելեն զբաղվածության պետական գործակալության տարածքային կենտրոններ։ Դայակների ընտրությունը կատարելու է ծնողը։ Նախնական տարբերակում քննարկվում էր նաև այլ համապատասխան, ոչ միայն դայակի միջոցով, հա, որը կայցելի տուն կամ իր տան երեխայի կազմակերպի, այլ նաև այլ կազմակերպությունների միջոցով, որոնք իրականացնում են վճարովի հիմունքներով երեխայի խնամքն են կազմակերպում, այդ կազմակերպությունների միջոցով նա կընտրի մայրը, ինչպես է ցանկանում երեխայի խնամքը կազմակերպել։ Ուղղակի դա պետք է լինի պայմանագրային հիմունքներով, պայմանագրի հիման վրա։ Նախատեսվում է, որ օրենքը կգործի գալիք տարվա հունվարի 1-ից։